Մի ասեմ, ծաղիկները լցնում ենք, ջուրը ցիրկուլյացիայով գալիս է եթերային յուղեր, եթերային յուղեր ստանում ենք դուխիները։ Հայաստանում էս ծաղիկներ կա, ոչ մի տեղ չկա, հոտը քաշի, արևից ու ջրից է։ Հոկտեմբերյանը գործեր ունենք, ավելին գնաց։ 60%-ը սովետ է գնացել։ Էս 3-4000 տարվա սրվակներ են, եկեղեցիներն տեսակ հատված օգտագործել են, ոնց է Եգիպտոսում, նենց է Հայաստանում, ուղղակի Հայաստանի մասին ոչ ոք ոչ մի բան չի ասում, էս ամեն ինչ ամեն որ իմանա։ Էսի հայտնի կլասիկ Մոսկվան է, էսի ցանում ես տատի խալաթով գալիս է։ Սա տատիներուց էս հոտն է եկել։ Էս է պապին է գալի, տրայնոյացի։ Ոնց են ապրել։ Էս է ռուսները որ խմել են էտա։ Սա Վարշավիան ասեց էս հոտն է եկել։ Դե որ աղջիկը գալիս են չակրա մակրո են բացում, ոշը։ Այս սրանք ձեռով սաղ ես եմ նկարում մեր մեծերեն ցուցահանդեսների համար, որ չերես դուխիներ մեր մեծերին կհանամ ներկայացնեմ։ Բայց դուխին հենց իրանց անունով է կոչվում, թե պրոստը Իրանց բանով եմ արել, չէ, նույն հոտերն է, տարբեր հոտեր չի։ Էս է տակի նամականիշի պես տարածում ես, Էս էլի։ իմ կոլեկցիան է 145 հատ արդեն արել եմ։ Էս է բանն է։ Էս էլ իմ գլուխ գործոցն է, հա։ Սա էլի հայտնի մարդկանց է բերում, ամեկին իր անուն ազգանունով, անվանական դուխիներ էս։ Էս բացում են խոսքերն է, անուն ազգանուն տերում են ու հոշում։ Ինչքան հայտնի մարդ կա, պրեզիդենտներով, դեպուտատներով, բանով, սա գնացել է սրանք։ Էս է սա ոչ։ Հիմա կա պրեզիդենտ։